Խորին ափսոսանքս եմ հայտնում, որ հայ ժողովրդի պատմության ճակատագրական պահերին ազգանպաստ գործունեությամբ փառաբանված, ազգին բազում ականավոր գործիչներ տված ՀՅԴ-ի այսօրվա լիդեր են հանդիսանում միջհակությունները, ովքեր իրենց խոսք ու վարքով շարունակ իջեցնում են կուսակցության վարկանիշը, իրենց գործելակերպով այն տանում են դեպի իր իսկ գաղափարական առանցքի տրամագծորեն հակառակ կողմը։ Դրանցից մեկին, ով սպառնում է օր ու արև չտալ ժողովրդի կողմից ընտրված իշխանություններին, ոմանց էլ ստորացնել, մի սրտացավ խորհուրդ տամ, դիմիր մասնագետի օգնության, խեղված հոգեբանությունդ կարգի բեր, հաշտվիր ինքդ քեզ, անցյալիդ եւ ներկայիդ հետ։ Մեր պետությունն այն թատերաբեմը չէ, որտեղ քո ձախողված կյանքի ողբերգությունը պիտի խաղաս ու երբևէ ապրածդ բացասական էմոցիաները աջ ու ձախ պարպես, վրեժ խնդիր լինելու եւ դրանցից ազատվելու նպատակով։ Եթե դու ես որոշում այս ժողովրդի կամքի օր ու արևը, հետևաբար կրկնում եմ բառերս, տեղս էլ գիտես, հասցես էլ, սպասում եմ, որ գաս օր ու արևս կտրես։ Համ էլ ստելուց առաջ շունչ քաշիր, մտածիր, հիշողությունը թարմացրու։ Թե մոռացել ես, որ այդ նույն ԱԺ-ի մոտ ձեր երիտասարդների հետ դաստիարակչական զրույց ունենալուց հետո ոնց էիք բողոքում, որ ճնշել եմ երիտասարդներին։ Համ էլ այդ ամենի տեսանյութը կա, որից հանրությունն իր եզրահանգումներն է արել, թե ով ում է ստորացրել։ Բայց մի նախադասություն էլ ասեմ քեզ հասկանալի բառապաշարով, քեզ կարգի բեր իշխանիկ, չափերիդ մեջ մնա, թե չէ ականջներդ մի օր կքաշեմ։ Գրառումը կատարել էր Արմեն Խաչատրյանը իր Facebook-յան էջում։ ՔՊ-ն ներգրավել է որպես երրորդ անձ ՍԴ-ում արտահերթ ընտրությունների արդյունքների բողոքների քննությանը, ՍԴ խոսնակ։ Սահմանադրական դատարանի մամուլի քարտուղար Եվա Թովմասյանն իր Facebook-յան էջում գրել է. 2021 թվականի հուլիսի 6-ին Սահմանադրական դատարանի կայացրած աշխատակարգային որոշման համաձայն Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2021 թվականի հունիսի 20-ի արտահերթ ընտրությունների արդյունքները ամփոփելու մասին թիվ 184 որոշման հետ կապված վեճի վերաբերյալ միավորված գործով դատավարությանը քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ներգրավել է որպես երրորդ անձ, նյութի աղբյուրը CVKM։ Հայ-ադրբեջանական սահմանին ռուս սահմանապահների տեղակայման հարցով քննարկումներ են ընթանում։ Ռուսաստանի իշխանությունները կշարունակեն Ադրբեջանից հայ գերիներին վերադարձնելու ուղղությամբ աշխատանքը։ Այս մասին այսօր հուլիսի 7-ին լրագրողների հետ զրույցում ասել է Հայաստանում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպիրկինը։ Այդ հարցը Ռուսաստանի ղեկավարության եւ խաղաղապահ զորակազմի հրամանատարության առաջնահերթություններից է։ Մեր դիրքորոշումը հայտնի է, այն ի սկզբանե հայտարարվել է, բոլորը բոլորի դիմաց, բայց կլուծենք այնպես, ինչպես դա հնարավոր է, ասել է դեսպանը։ Կոպիրկինը նաև անդրադարձել է հայ-ադրբեջանական սահմանին ռուս սահմանապահների տեղակայման հարցին։ Նա նշել է, որ այս առումով առարկայական քննարկումներ են ընթանում։ Գիտեք, ռուս սահմանապահներն արդեն Սյունիքում են։ Հայ-ադրբեջանական սահմանի հատվածում տեղակայված են ռուս սահմանապահների դիրքեր, որոնք նպաստում են, որ իրավիճակը հանգիստ եւ կայուն լինի, ասել է Կոպիրկինը։ Նրա խոսքով շատ կարևոր է անել այնպես, որ տեղի բնակիչները իրենց առավելագույնս հարմարավետ զգան նոր անսովոր պայմաններում։ Ինչ վերաբերվում է Գեղարքունիքում սահմանի երկայնքով սահմանապահների տեղակայմանը, Կոպիրկինը նշել է. այդ հարցերի շուրջ ընթանում են առարկայական քննարկումներ, խորհրդատվություն, այդ թվում գործնական առումով։ Կարծում եմ, որ ամեն ինչ կորոշվի Հայաստանի անվտանգության շահերով, սահմանին կայունության ապահովմամբ եւ ձեռք բերված եռակողմ պայմանավորվածությունների իրականացմամբ, նյութի աղբյուրը CVKM։ Դասալիկ պաշտոնյաները պիտի ազատվեն աշխատանքից, Արայիկ Հարությունյանի հանձնարարականը։ Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը հուլիսի 6-ին հրավիրել է ընդլայնված աշխատանքային խորհրդակցություն, որի ժամանակ հաստատվել է պատերազմական գործողությունների հետևանքով նյութական վնասներ կրած ֆիզիկական եւ իրավաբանական անձանց պետական ֆինանսական աջակցության կարգը։ Արցախի կադաստրի եւ պետական գույքի կառավարման կոմիտեի նախագահ Սուրեն Գալստյանը նշել է, որ արդեն ընդունված է 2438 դիմում, որից 1348-ը մուտքագրված է էլեկտրոնային համակարգ։ Համաձայն էլեկտրոնային դիմումների վնասի չափը կազմում է ավելի քան 3 միլիարդ 47 միլիոն դրամ։ Նախագահ Արայիկ Հարությունյանը հստակեցրել է, որ զորահավաքին չմասնակցած պետական ծրագրերից չեն օգտվում։ Նա անդրադարձել է հայրենիքի պաշտպանությունից խուսափած պաշտոնյաներին եւ նրանց զավակներին։ Կառավարությունը չի գտնում, որ նրանց հետագա պաշտոնավարումը նպատակահարմար է։
Այդ պաշտոնյաներին ազատել են պաշտոնից եւ համապատասխան կարգը կիրառել։ Ի դեպ, միայն Մարտունու շրջանն է կատարել, Մարտակերտ, Ասկերան, դեռ որևէ բողոք չեմ լսել, որ որևէ մեկին ազատել եք փախուստի կամ դասալքության պատճառով։ Դպրոցների, մանկապարտեզների տնօրեններ, գլխավոր բժիշկ բոլորի վերաբերյալ, ընտանիքի անդամների վերաբերյալ պետք է պարզել որտեղ էին գտնվում, ինչով էին զբաղված եւ ինչքանով էին նպատակահարմար նրանց հետագա պաշտոնավարումը, ասաց Արայիկ Հարությունյանը, նյութի աղբյուրը CVK-ը։ Տիգրան Ավինյանի գրասենյակի ղեկավարը հայտարարություն է տարածել։ Փոխվարչապետի գրասենյակի ղեկավար Բագրատ Բադալյանի հայտարարությունը։ Հուլիսի 4-ին Civilnet-ում հրապարակվել է ռեպորտաժ «Քո գրպանից Ավինյանի գրասենյակի ղեկավարի գրպանին» վերնագրով, որտեղ ներկայացվել է մանիպուլացված տեղեկություն։ Նախ, ռեպորտաժի բովանդակությունը վերցված է բաց եւ հասանելի աղբյուրներից, իմ հայտարարագրից եւ Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարության հարթակից, ուստի որպես այդպիսին որևէ բացահայտում իրենից չի ներկայացնում։ Այնուհետև ռեպորտաժում ներկայացված տվյալները մատուցված են աղճատված համատեքստում, ինչը էթիկապես կարծում եմ ճիշտ չէ, հաշվի առնելով նաև, որ ունկնդրի վրա ազդելու տպավորություն են թողնում։ Ավելին, ռեպորտաժը պատրաստելիս եւ հրապարակելիս դրա վերաբերյալ մեկնաբանություն չի հայցվել ինձնից, ինչը նյութը ամբողջությամբ դարձրել է միակողմանի եւ հարցին անծանոթ ունկնդրի մոտ այլ մութ ենթադրությունների տեղիք տվող։ Նշեմ, որ Հայաստանի Հանրապետության տրանսպորտի, կապի եւ տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարի տեղակալ, ապա Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ աշխատած ամբողջ ժամանակահատվածում Ճան նախագիծ ինստիտուտ եւ Դորզնակ ՍՊԸ-ները որևէ պետական գնման գործընթացի չեն մասնակցել եւ պայմանագրեր չեն կնքել։ Եվ սա այն դեպքում, որ 2018 թվականի հունիսից առաջ բազմիցս մասնակցել են եւ հաղթել մրցույթներում։ Ինչ վերաբերվում է կոռուպցիայի եւ շահերի բախման մասին ռեպորտաժում հնչած եւ դրան հաջորդած ակնարկներին, ապա ոչ միայն իրավական, այլև քաղաքական առումով դրա մասին խոսք լինել չի կարող։ Իսկ նշյալ ակնարկների հեղինակներին սենսացիաներ փնտրելու փոխարեն հորդորում եմ դիմել իրավապահ մարմիններին, եթե իսկապես հավատում են իրենց պնդումներին, այլ ոչ թե մարդկանց դիտավորյալ ապակողմնորոշելու միտում ունեն։ Նյութի աղբյուրը CVK-ը։ Արցախում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 4 դեպք։ Հուլիսի 6-ին կատարվել է 71 թեստավորում, որի արդյունքում Արցախում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 4 դեպք։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին ստացիոնար բուժում է ստանում 7 վարակագիր, իսկ թեթև ձևերը ամբուլատոր բուժում են ստանում տնային պայմաններում։ Արցախում 2021 թվականի ընթացքում կորոնավիրուսի լաբորատոր հայտնաբերման նպատակով իրականացվել է 9245 քաղաքացու հետազոտություն, որից 926-ի մոտ արձանագրվել է դրական թեստի պատասխան։ Արցախի Հանրապետությունում ընդհանուր առմամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 2910 դեպք, կատարվել է 27197 թեստավորում։ Կորոնավիրուսային հիվանդության դեմ պատվաստումները իրականացվում են ԱՀ առողջապահության նախարարության Հանրապետական բժշկական կենտրոն ՓԲ-ի ամբուլատոր պոլիկլինիկական բաժանմունքում, Արևիկե բուժմիավորում եւ շրջանային բուժմիավորում։ Նյութի աղբյուրը CVK-ը։